Մարտական ընկերներին պատգամել էր. «Տղերք, եկեք մեռնել սովորենք, որ մահվանը հաղթենք»։ Կորնիձորում ազերի դիպուկահարը թփերի մեջ անverջ վերիվարելով տենդագին ջանում էր նշանողի մեջ վերջապես բռնացնել դեպի իրենց դիրքերն արշավող անզուսպ խենթին։ Ազերի նշանառուն չգտավ քաջի խոցելի տեղը, վրիպեց ու վախից ջղաձիկ լքեց դիրքերը։ Այդ քաջը Մուշ ջոկատի հրամանատար Մուշեղ Մխոյանն էր։ Մուշեղ Մխոյան, վոժդ։ Ամրապինդ, անդրդվելի հանդգնությամբ ռազմիկ, եռանդուն ու անկոտրում մերօրյա ֆիդային, որը դավանում էր զենքը որպես հավատի պահպանիչ և խաչի տեղ ուժանակն էր փայփայում։ Անցյալի դառնահուշ էջերը գանվել էին նրա խռով սրտին ու նա որպես հուժկու ոչռական այր հար ընդվզումների բողում իր կռիվն էր տալիս, հաստատելու հայորդու իր կերպը, ամրագրելու ֆիդայու իր երդումը։ Փլուզվեց խորհուրդների կայսրության թվացյալ հավերժությունը։ Եկել էր ամեն բան իր անունով կոչելու ժամանակը։ Երևանում միտինգներ էին, համազգային գործադուլներ։ Մուշեղը Ղարաբաղ կոմիտեին կից կազմավորեց առաջին մարտական ջոկատը։ Հեռատես զորականը գիտեր, համոզված էր, որ հանգուցալուծումը պարտադրվելու է պատերազմի տեսքով և պետք է պատրաստվել։ 1990-ին դժվարին ջանքերով կազմավորեց Միացյալ ուժերի շտաբ Մուշ կառույցը և համախոհների հետ սկիզբ դրեց զենք զինամթերքի հայթայթման։ Անհավատալի հնարքներով խույս տալով անվտանգության գործակալների հետապնդումից Տալինից թանկագին զինամթերքի հերթական խմբաքանակը հասցրեց Երևան ու շտապեց Երասխ, ուր խոցվեց Մովսեսի մահվան բոթից։ Առաջիններից առաջինն էր ու ընկերները նրան արդարորեն վոժդ էին անվանում։ Առաջնորդի վարքի մեջ էր, երբ Նուբարաշենում պրկվում էին արժանավորների նյարդերը։ Այդպես էլ մնաց Գորիսում, Նոյեմբերյանում, Ղափանում, հայոց սահմանները խուժանի վարակից ազատագրելու կռիվներում, ամենուր զինական հայդուկը անվարան առաջ էր մղվում։ 1991 թվականի ապրիլին էր։ Տավուշում վիճակը ծանրացել էր։ Ազերիները անընդմեջ հարձակումներով շրջապատել էին Կարմիր գյուղը։ Մուշեղն իր ջոկատով հաստատվեց Կարմիր և Մովսես գյուղերի պաշտպանական դիրքերում։ Մայիսի 4-ին ազերիների հերթական հարձակումները բախվեցին Մուշեղի ջոկատի անառիկ դիրքերին։ Ավելին, անցնելով հակահարձակման, վոժդի տղերքը իսպառ վնասազերծեցին Կարմիր գյուղին սպառնացող վտանգը։ Լեռնային խրամատում հաղթական երեկո էր։ Հանկարծ Մուշեղը վերցրեց զենքն ու մեն-մենակ առաջ անցավ։ Մահվանն արհամարելու մի վերջին վճիռ էր կայացրել ու դավին անհաղորդ առաջ էր գնում։ Գնաց, որ Հայաստան աշխարհը ցնծա հաղթորեն, որ հետո շատ ու շատ հետո փրկված հոգիներում դառնա լեգենդ, դառնա նվիրվածության ու զոհաբերության բացառիկ օրինակ։ Եվ այսօր Մուշեղ Մխոյան ֆիդայու խորհուրդը կարծես բարձրաձայն զորակոչ է հրապարակում։ Ով որ քաջ է, ինչ կսպասե, արդեն ժամանակն է, թող գա։ Shall